Մենք այժմ գտնվում ենք Ծիծեռնակաբերդի Բարձունքում, հայերի դեմ իրագործված ցեղասպանության հուշահամալիրում, այստեղ վաղ առավոտից շարունակվում է մարդկանց հոսքը, մարդիկ գալիս են ծաղիկներին խոնարհում անմեղ զոհերի հիշատակին, սա ևս մեկ անգամ ապացուցում է այն պահանջատիրությունը, որը ուղղված է արդարության իրագործմանը միջազգային հանրությունից, հայերի դեմ իրագործված ցեղասպանության ճանաչման փաստով, հողերի վերադարձի ակնկալիքով և հայերի իրենց բնիկ տարածքներում կրկին բնակվելու ակնկալիքով։ Պարոն Աբրահամյան, կխնդրեմ մեկնաբանեք այսօրվա խորհուրդը հիշատակի միջոցառումը։ Այո, իրականության բոլորս միացված են մեր զոհերի հիշատակի համար և մեր իրավունքներու պաշտպանելու համար։ Լավ գիտեք, որ ցեղասպանությունը չի սկսավ անպայման ապրիլ 24-ին, բայց ապրիլ 24-ը այդ օրը որոշեցինք, որ միանանք և աշխարհի հայությունը միանա, որպեսզի մեկ բռունցքով և միացված ձևով իշենք մեր զոհերը։ Գիտեք, Արևմտյան Հայաստանում մենք ինչպես կհիշենք մեր զոհերը։ Առաջինը մենք երկու օր չենք խմել և չենք ուտել, ասենք թե կուզենք, որ մեր հոգին միանա զոհերու հետ, որպեսի արդեն միացված բոլորս մեկ զբունցքով միացված լինենք։ Լավ գիտեք, որ մենք այսօր 1.5 միլիոն, ավելի ճիշտ 2 միլիոն զոհերը, որ ունեցանք, այսօր կստացվի 25 կամ 30 միլիոն զոհեր։ Այդոր համար մեր ամբողջ սերունդները այսօր չեն ապրում, ես չեն ապրում որտեղ, չեն ապրում Արևմտյան Հայաստանում, այդ է ցեղասպանությունը, որ կատարվեցավ, մեկ նպատակ ուներ, որպեսի մեր պետականությունը, ասենք թե Հայաստան պետությունը Արևմտյան Հայաստանի տարածքում չիրականացվի։ Այդ օր համար մենք այսօր ներկայանալով, մենք ոչ մինակ կհիշենք մեր զոհերին, նույն ժամանակ նալ մենք կպաշտպանենք մեր իրավունքները։ Պարոն Աբրահամյան, ձեզ համար ինչ խորհուրդ ունի ցեղասպանության հուշահամալիրում լինելը։ Չէ, այսօր մասնավորապես, եթե հաշվի առնենք ինչ կատարվեցավ Արցախում, մենք կգտնենք հասկանալ, որ ցեղասպանությունը կշարունակվի։ Ասենք թե որտեղ նշված է, որ հայի կյանքը պետք է վտանգվի, այդպես օրենք կա, ընդհանրապես օրենք չի կա, և այդ անցակործ պետությունները, որ ինգավ մեր կողքի վրա և Արցախում և ընդհանրապես Հայաստան պետության մեջ, այդ պետությունները ինչ իրավունք ունին այսօր ընդհանրապես մարդու մագի, մարդուն իրավունքներու խորհուրդը ներգալան և ոևից ձևով հայտարարեն, որ անոնկալ անցակործությունները ունեցան։ Դուք էլ լավ գիտեք, որ մինչև Արցախի պատերազմը Ադրբեջանը որոշել է ոչնչացնել Ջուխայի գերեզմանը, այդ խաչքարները, 5000 խաչքարները, որ ընդհանրապես ոևէ մեկին վնաս չէր բերել։ Այդոր համար մենք պետք է բոլորս նորեն միասնենք և վերագայնենք մեր պետականությունը, ինչպես որ արդեն ուրիշ ճար չունենք իրականության։ Պարոն Աբրահամյան, ինչ ուղերձ կհղեք այն հայության, ովքեր այժմ գտնվում են աշխարհի տարբեր երկրներում, մասնակցում են այս միջոցառմանը, նրանք, ովքեր որ տուժել են Արևմտյան Հայաստանում իրագործված ցեղասպանությունից։ Շատ հստակ է, մենք բանջելու ոևէ բան չունենք, մենք իրականացնենք մեր իրավունքները։ Ինչ իմաստ ունի, որ մենք դիմենք մեկին կամ մյուսին կամ նույնիսկ Թուրքիոն, որ ասենք թե մեր իրավունքները վերագայնենք։ Մենք պիտի վերագայնենք մեր իրավունքները, որովհետև ուրիշ ճանապարհ չի գա։ Բնիկ հայ ժողովուրդը իր բնիկ տարածքից ոչ միայն ցեղասպանվել է, այլ նաև տեղահանվել է, և դա բնիկ հայկական հողերն են, հայկական պետությունը, որը արդեն 15 թվականից հետո, մինչև 15 թվականներ սկսվել արդեն քաղաքականություն, հայերին բնաջնջելու իրենց իսկ բնորանում, և արդեն 17 թվի, ինչպես գիտենք, ռուսական դեկրետով, 20 թվականին արդեն Նուբար Փաշան, երբ որ Փարիզում պատվիրակության հետ էր, Հայաստան պետությունը արդեն կար, բայց մինչև 23 թվական դեռևս շարունակվում էր հայերի ցեղասպանությունը, որտեղ չէին ուզում ընդունել, որ կա Հայաստան պետությունը, որը իր բնորանում
ունի իրավունքները, այնտեղ իր մշակույթն է, մենք այնտեղ թողել ենք եւ մարդկա, այնտեղ մենք ունենք հայեր, որոնք մինչեւ այսօր ապրում են, մենք ունենք այնտեղ հայկական մշակույթ, ունենք ամեն ինչ, բայց այդ բոլորին, չգիտես ինչի, այսօր աշխարհի լուրջ համաձայնությամբ տիրում է Թուրքիան եւ իր համար կեղծում է պատմություն, ուզում է ներկայացնի դա իբրև թուրքական մշակույթ, բայց դա այդպես չի, որովհետեւ հայ ժողովուրդը կա, հայ ժողովուրդը իր իսկ իրավունքների տերն է եւ հայ ժողովուրդը շարունակելու է այդ գործը, իբրև օրինակ Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, որը շարունակում է Նուբար Փաշայի ուրեմն Հայաստան պետության իրավունքները եւ պաշտպանում է ողջ աշխարհով սփռված հայերի իրավունքները։ Մենք պիտի ուրեմն հասնենք այն բանին, որպեսզի մենք կարողանանք արևմտյան Հայաստանում վերականգնել մեր ինքնիշխանությունը եւ մենք կունենանք շատ շուտով Կարինը իբրև մայրաքաղաք եւ մենք կլինենք այդտեղ։ Այդ բանին հավատում եմ ոչ միայն ես, այդ բանին ինձ թվում է հավատում ողջ աշխարհի հայությունը եւ դրա օրինակը, որ արդեն կա կառավարությունը եւ նա գործում է։ Տիկին Մելիքյան, ցեղասպանության ճանաչումը շատ կարևոր է։ Նաև այս մի քանի օրվա ընթացքում խոսվում էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը հնարավոր է ճանաչի ցեղասպանությունը, սա ինչ կտա մեզ։ Ցեղասպանման եւ հայրենազրկման հարցն է բարձրացնում միջազգային նաճաններ։ Ցեղասպանության ճանաչումը արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ոչինչ չի տալի, Թուրքիան չի կարող մաքրվել ճանաչելով կամ Ամերիկան ճանաչելով, որը Թուրքիայի այսօր լավագույն բարեկամներից մեկ նա եւ որի հետ Թուրքիան շատ ծեր հարաբերությունների մեջ է, դա մեզ ոչինչ չի տալու։ Մենք պետք է վերականգնենք մեր իրավունքները մեր պատմական հայրենիքում, մենք պետք է ամբողջ աշխարհը պետք է հասկանա այսօր նոր աշխարհակաղակական քարտեզա ձևավորվում եւ ամբողջ աշխարհն այսօր իրար խառնվել, որովհետեւ երրորդ համաշխարհային պատերազմն է գնում, իսկ պիտի պատերազմը վերջանա նոր քաղաքական քարտեզով, իսկ այդ քաղաքական քարտեզով այսօր Հայաստանն աշխարհը ունի իր ուրույն տեղը եւ այդ տարածքը ամբողջ բոլորը գիտեն, որ դա ամենա, որպես այսպես ասենք, շատ հիմնական, շատ կոնկրետ տարածք է, որը բոլորի համար շատ ցանկալի է, շատ ով կտիրի, իրանց թվում է իրանք կհզորանան, բայց տերը հայ ժողովուրդն է, որը արդեն իր իրավունքների մասին բարձրաձայնել է եւ շատ շուտով այդ նոր քարտեզում Հայաստան աշխարհը կունենա իր հիմնական տեղը ու մենք կլինենք այնտեղ, որտեղ մենք կանք եւ Թուրքիայում այսօր ապրում են ըստ տարբեր տվյալների, չասենք ինչքան, շատ մեծ թվով միլիոնավոր հայեր, որոնք եթե նույնիսկ այսօր քրդացած են, թրքախոս են, կրոնափոխ են, ինչ են, նրանք մեկը հայ են եւ հայկական գենը նրանց մեջ է, կրոնը, լեզուն ոչինչ չի որոշում, կարեւորը որ նրանք հայ են եւ իրան գիտեն այդ մասին։ Իսկ դա շատ շուտով կվերականգնվի մեր պետականությունը ու նրանք բոլորը արդեն կվերադառնան իրանց բնիկ արմատներին։ Եվս արևմտյան Հայաստանի պատվիրակության կազմում եք, արդյոք եղել եք արևմտյան Հայաստանում եւ որն է ձեր պահանջատիրության սկզբունքը։ Ես բազմիցս անգամ եղել եմ արևմտյան Հայաստանում։ Իհարկե մեր պահանջն է, որպեսզի արևմտյան Հայաստանը կրկին մերը լինի, տեսեք մասիսը։ Պետք է մերը լինի։ Արևմտյան Հայաստանում կան շատ հայեր։ Ես շրջել եմ արևմտյան Հայաստանի գյուղ ու քաղաք, նաեւ Արևմտյան Հայաստանի նախագահ պարոն Արմենակ Աբրամյանի հետ ենք շրջել Արևմտյան Հայաստանում, որովհետև այնտեղ դնեինք մեր մշակույթը, մեր դպրոցը, մեր լեզուն զարգացնեինք, որպեսզի մեծերը կարողանային խոսել հայերեն, իսկ փոքրիկները տարաճանաչնեին մեր մեստրոպյան տարերին։ Իսկ տեղաբնակ հայերը ինչ կարծիք ունեն ցեղասպանության հետ կապված, ընդհանրապես ինչպես են վերաբերում այս ամենին։ Նախկինում ես կարող եմ ասել, երբ որ 15 տարի անց շրջելով Արևմտյան Հայաստանում, մասուկներ հավաքելով, ծպտյալ հայերի ինքնությունը հանելով, նախկինում իրենք վախենում էին, բայց այժմ արդեն նրանք ամեն ինչ, նրանք արդեն այո, ասում են, որ ցեղասպանություն կատարվել է, քանի որ իրենք ցեղասպանվածների մի ծիլն են նաև, ես նույնպես, իմ արմատները նույնպես մուշից են։ 1915 թվական, ախ իմ ցեղասպանված հայեր, այսօր ձեր հոգիները մահ երկեն երկում, ձեր սրտերը դաշունով պատած, միլիոն ու կես ժողովուրդ սև քողով պատած, դուք շներ պատասխան տվեք, որ մեղքի համար դուք դժողքի ճիրաններում պետք է այրվեք, այսօր աշխարհն է դեմ դուրս եկել հանդիպման, սերուտները ձեզ երբեք չեն ներելու, իսկ եղերնը ընկածների հոգիները երբեք չեն ներելու, մի ողջ հայ ազգի այրել եք ու խորովել, դեպի դեր զոր եք քշել,
դուք Արնախում գայլեր, հայոց պատմությունը երբեք չեն ներելու ձեզ։ Այսօր փրկել ենք եւ կամենում ենք մեր գերեվարված Մուշը, Կարինը, Վանը, Սասունը, Բիտլիսը եւ ողջ Արևմտյան Հայաստանը։ Եկել եմ իմ հարգանքի տուր կսմատուցեմ այն ամեղ զոհերին, միլիոնակես ամեղ զոհերին։ Ասեմ, որ ցեղասպանությունը ինքը պետք է մարդության կողմից դատապարտվի, անկախ լինի հայ, գերմանացի, ամերիկացի, ինքը այդ երևույթը պետք է դատապարտվի, որովհետև ով արել է այդ ցեղասպանությունը, ինքը մինչև այսօր չի դատապարտվել և չի պատժվել, դրա համար ինքը կրում է շարունակական բնույթ Սումգայիթ, Մարաղա, ինչու չի, որ այս 44 օրվա այդ պատերազմում, որտեղ խախտվել են բոլոր Ժնևյան կոնվենցիաները, մարդու կյանքը ինքը արժեք չի ներկայացնում այսօր, և աշխարը, ոչ թե հայ ժողովուրդը, աշխարը պետք է դատապարտի այդ երևույթը, մարդը ինքը բարձրագույն արժեք է, պետք է դատապարտի ոչ թե հայերի հանդեպ այդ ցեղասպանությունը չի կատարվի, այլ բոլոր ազգերի համար, և հայո նշեմ, որ հայոց ցեղասպանության մասին գրել են և կոչ են արել դատապարտվի այդ երևույթը օտար երկրացիները, Արմին Վեգները, Վերֆելը, Հիլզենրատը։ Ինչ եք կարծում, արդյոք վերջին պատերազմը ցեղասպանության շարունակությունն էր։ 44 օր եղել եմ Արցախում, ականատես եմ եղել այդ կռվին, և ինքը ցեղասպանության շարունակությունն էր, ավելի դաժան, ավելի ժամանակակից մեթոդներով։